Շատ հայտնի բանկի կառավարիչ ռուս անուններ չեմ ուզում ինչեցնել։ Եվ որ ինքը ոդկաստում էր ապկարում, ինձ ասում են, ինչ ես իմ շորերի մեջ միշտ ասեղնագործում հայկական դրոշը։ Գրվեր ոչ թե Մեդին Արմենիա, այլ Մեդին Իտալիա եւ հաջողությունը կլիներ բնականաբար բացարձակ այլ։ Պետք է ասեղնագործվի հայկական դրոշը, որտեղ դա ստեղծել եմ ես, իսկ իմ ազգանունը Յան է։ Պատկերացեք իմ ստուդիան դարել է ժնգյալով հացի վայր, որտեղ իրան կարող են մեզ մոտ ծառակումներ անել, եւ ես իմ բոլոր ռեսուրսները դրամադրել եմ, որ մարդիկ կարողանան գումար աշխատել։ Ժամանակակից աշխարհի մարտահրավերներից է ձևը հաղթում է բովանդակությանը, եւ մեծ հաշվով դա այդպես է։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Քրիստին Նորաձևության ստուդիայի գլխավոր դիզայներ եւ ոճաբան Քրիստինե Գրիգորյանն է։ Բարև ձեզ, Քրիստինե, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, անչափ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Արմատներով որտեղից եք։ Շնորհակալություն հրավերի համար, Անուշ ջան։ Սիրով։ Հաճույքով եմ եկել ձեր տաղավար, ճիշտ ասած, քանի որ մի քանի անգամ դիտել եմ հաղորդումները եւ իրանք այնպեսի հանգիստ են անցնում եւ այնպեսի ջերմ միջավայրում, ջերմ մթնոլորտում, որ չկարողացա մերժել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ։ Արմատները իմ մայրիկիս կողմը Գորիսից է, որ ինձ շատ հոգեհարազատ է, եւ հայրիկիս կողմը հոկտեմբերյանից է։ Խոր արմատների մասին ախոսքը գնում, որտեղ հայրիկս ծնվել է Ռուսաստանում։ Ահա, շատ լավ։ Ձեզ հետ ծանոթանալով փոքր ինչ վելուց հետո արդեն կարելի է ձեր խառնվածքից դատել, որ կապ ունեք Լեռնային Սյունիքի հետ։ Կարծես ավելի շատ սյունեցի լինեք։ Շատ տաքարյուն եմ։ Դա մի քիչ երևի ցավոք սրտի ասեմ։ Շատ էմոցիոնալ եմ, բայց եթե չլինեմ էմոցիոնալ, ես ոչ չեմ կարողանա ստեղծագործեմ եւ ստեղծեմ հագուստներ, քանի որ այդ ամենը ես պահի ազդեցության տակ եմ անում։ Մեր նախնական զրույցների մեկի ժամանակ դուք ասացիք, որ շատ կարևորում եք, երբ որ աղջիկները ամուսնանում են, երեխաներ են ունենում։ Ճիշտ ասած, կարծում եմ, որ ընտանիքները պետք է պահպանողական լինեն։ Ահա։ Չնայած հիմա հակագլամուրային ինչ-որ բաներ կասեմ, որը համապատասխան չի իմ աշխատանքի, քան որ դինելով հագուստի դիզայներ, ստեղծում եմ միշտ գեղեցիկը, բայց իմ համար գեղեցիկը հենց դա է, երբ որ դու ունես գեղեցիկ ընտանիք եւ երբ որ դու ունես երեխաներ։ Ու երեխաները իմ կարծիքով, քանի որ մենք քիչ ենք, պետք է փորձենք ունենալ գոնե 3 երեխա եւ մեծացնենք իրենց հայ, քանի որ ինքս համարվում եմ հայրենասեր եւ այդ իսկ պատճառով եմ հայտնվել Հայաստանում։ Այո։ Փոքր եղել տեղափոխվել եք Ռուսաստանի դաշնություն, հետո ինչպես եղավ, որ եկաք Հայաստան, ինչը ձգեց ձեզ։ 5 տարեկանից ապրում եմ Ռուսաստանում։ Ուսանող տարիներս անցկացրել եմ Ռուսաստանում եւ Եվրոպայում, քանի որ մի քանի բարձրագույն կրթություն ունեմ, եւ առաջին մի քանի բարձրագույն բիզնես կրթություն է, որտեղ սովորել եմ Մոսկվայի բիզնես դպրոցում եւ հետո այնուհետեւ տեղափոխվել եմ Բեռլին, Բեռլինի համալսարանից մեկնեմ ավարտել։ Եկել եմ Հայաստան Orange Armenia-ի հորդորով, France Telecom Group-ի, եւ այստեղ այդ ժամանակահատվածում անում էին ստարտափ, բայց կես տարի պայմանագրով եկել եմ Հայաստան եւ աշխատել եմ իրենց հետ։ Ինչ սիրեցիք Հայաստանում, որ այդքանից հետո որոշում կայացրեցիք, որ պետք է մնաք Հայաստանում։ Ու ճիշտ ասած, միշտ ես սիրել եմ Հայաստանը։ Դա գալիս արդեն ծնողներից, հա, ինչի եմ կարևորում ծնողների գործոնը երեխաներին մեծացնելու հարցում։ Միշտ մեզ մեծացրել են, որ դուք հայ եք, հայը պետք է Հայաստանում ապրի։ Եվ ցավոք սորտ այնպես է պատահում, որ մենք բոլորս ծրված ենք տարբեր երկրներում։ Բայց երբ որ արդեն ես կարողանում եմ ինչ-որ լավ գործողություն կատարեմ, որը կբերի օգուտ իմ երկրին, ես որոշեցի, որ պետքա
նպաստեմ դրան եւ վերադառնամ հայրենիք եւ այստեղ աջակցեմ, քան թե այլ երկրներում։ Ինչքան էլ ես սովորեմ այլ երկրներում, դա դուրսն է, դա մեր հողը չի եւ ես միշտ ափսոսացել եմ, որ քիչ բարձր կարծիք ունեմ իմ մասին, այդպիսի զարգացած գրագետ մարդը պետք է աշխատի ուտար երկրի համար։ Դրա համար որոշեցի վերադառնամ հայրենիք։ Պայմանագրով հետո տարբեր առաջարկներ եմ ստացել, աշխատել եմ տարբեր կազմակերպություններով որպես business consultant, հետո վերապատրաստվել եմ նաև Իտալիայում, Ֆրանսիայում որպես հագուստի դիզայներ, քանի որ դա միշտ սիրել եմ եւ դա իմ մեջ ա եղել, դա մի այնպիսի ճյուղ ա եղել, որ ծնողները չեն թողել, որ ես զարգացնեմ։ Քանի որ հայրիկս միշտ ուզում էր մենք գնանք բիզնեսի ուղղվածությամբ եւ իրավաբանական, այդ բոլոր կրթությունները ես ստացել եմ, բայց sense մի ասացված կա, природа делает своё։ Եվ երբ որ ես արդեն կարողացա ինքնուրույն որոշումներ կայացնեմ եւ կարողացա ինքնուրույն վճարեմ իմ կրթության համար, ես որոշեցի գնամ իմ սիրելի երկրները եւ վերապատրաստվեմ, ստանամ պրոֆեսիոնալ կրթություն, քանի որ կրթությունը շատ կարեւոր է աշխատանքի մեջ։ Չես կարող չունենալ կրթություն, որը հիմա ընդունված է Հայաստանում, եւ լինել այս կամ այլ մասնագետ։ Վերադարձա Հայաստան եւ որոշեցի հիմնել իմ բրենդը, որը միջին սերացված է Quisty, եւ հիմա մենք ունենք բուտիկ ատելիե, նորաձևության դպրոց, որտեղ մարդիկ կարող են բերել իրենց երեխաներին սովորել մեզ մոտ, որպես մոդել, ֆոտոմոդել, հագուստի դիզայներ եւ ոճաբան, եւ ատելիեում պատվիրել ցանկացած հագուստ, որ իրանք ցանկանում են։ Նաև կարում ենք շատ պրոֆեսիոնալ տղամարդկանց կոստյումներ։ Շատ պրոֆեսիոնալ ենք մտնում հարցին, քանի որ կոստյումները շատ բարդ աշխատանք են։ Եվ մենք համարվում ենք առաջատարներից, ովքեր փորձում են գրագետ կատարեն իրենց աշխատանքը։ Ովքեր կարող են լինել ձեր ընկերները, ինչ էներգիայի տեր մարդիկ կարող են լինել, ինչ մասնագիտության, ինչ պաշտոնի, ինչ դիրքի մարդիկ կարող են լինել ձեր ընկերները։ Ինչպես է պատահել, որ շրջապատված են բավականի կայացած մարդիկ, բայց շրջապատված եմ այլ, թողնում եմ ինձ մոտ այլ։ Ահա, օրինակ եմ ասում, ես կարամ շատ հրաշալի ընկերություն անեմ, օրինակ բլոգերի հետ։ Կարամ շատ հրաշալի ընկերություն անեմ արվեստի մարդու հետ։ Բայց շատ լուրջ պաշտոնյա, շատ ֆինանսապես կայուն մարդուն պատ ստեղծեմ եւ չթողնեմ ինձ մոտ։ Եվ չհասկանալով, չնկալելով, որ կարող է վաղը ինքը ինձ պետքա, որտեվ ես այդ պետ գալը երբեք չեմ հասկացել։ Ես շատ մեծ սիրով իմ մաքրուհու հետ կնստեմ սուրճ կխմեմ եւ շնորհակալություն կհայտնեմ իրեն սուրճի համար։ Ես մի քիչ այլ աշխարհայացք ունեմ, մարդկանց դիրքերով չեմ որոշում իրանց հետ շփվելը եւ չշփվելը։ Այդ իսկ պատճառով 80%-ը բոլոր հրավերների տարբեր իվենտների մերժում եմ, տարբեր միջոցառումների, քանի որ անիմաստ եմ համարում ինչ-որ մի հատ գեղեցիկ զգես հակնել, ինչ որ գեղեցիկ մեյքափանել, գնալ շրջվել նայել մարդկանց ու ցույց տալ ինձ, ես արդեն ամեն ինչ գիտեմ իրենց մասին, ամեն ինչ գիտեմ իմ մասին, եւ ինձ հետաքրքիր չի դա։ Ինձ հետաքրքիր է այդ երկու ժամը, որ ես կունենամ, վերջապես իմ երեխաներին գրկեմ, գնամ իմ սիրելի մարդու հետ կինո նայեմ կամ ուղակի պարկեմ հանգստանամ։ Ես այդ արժեքներն եմ կարևորում։ Շատ լավ։ Մինչ ստուդիային անդրադառնալը առանձին անկեղծ մի բան պետք է ասեմ, ձեր կերպարի մեջ կա շատ գեղեցիկ հակասություն, երբ որ չենք շփվում դեռ, տեսնում ենք միայն օրինակ հոլովակում կամ նկարում, այլ կերպ ենք պատկերացնում ավելի սառը մարդ, գուցե երևի ավելի գլամուր այսպես կերպարը, բայց երբ որ շփվում ենք, կա այդ ամենի հակապատկերը, տակ, ավանդույթները սիրող, արժեքները սիրող, հետաքրքիր հակասություն կա, եւ ես կարծում եմ, որ այդ հակասության մեջ է նաեւ ձեր հաջողության գաղտնիքը, որ ոչ թե աշխարհի թելադրածով վերցրել եք միայն գլամուրը եւ այսպես առաջ եք գնում, այլ այն ինչը կա ձեր արմատներում, դուք դա պահպանում եք, նաեւ երևի դա է առիթը, որ ձեր հագուստները, որոնք պատրաստում եք, պարտադիր հայկական մոտիվներ ունեն։ Քուիստի ինքնավստահ մարդկանց համար է։ Ես ուզում եմ այդ էմոցիան փոխանցեմ մարդկանց։ Ասեմ ի սկզբանե, երբ որ ես ստեղծեցի Քուիստին, ես ստեղծեցի ունիֆորմա, արտահագուստ։ Քանի որ աշխատողները մեր Հայաստանում վատ էին հագնվում այդ ժամանակաշրջանում։ Եվ ես կարծեցի, որ աշխատողը պետք է իրավար վստահ լինի, որ կարողանա վստահ ներկայացնի ապրանքը եւ փող բերի գործարարին։ Դրա համար պետք է էկոնոմիա չանել, պետք է մաքսիմում գեղեցիկ հագուստ ստեղծել որակով, որ այդ աշխատողը կարողանա իրան լավ զգա, հաճելի զգա եւ կարողանա ծառայությունը վաճառի։ Դա գալիս է նաեւ իմ վաճառքի մասնագետ լինելուց։
դրա համար ես ստեղծեցի արտահագուստ, մատուցողի արտահագուստ եմ ստեղծում։ Արտահագուստը ստեղծելուց հետո ես հասկացա, որ ինձ շատ հաջողվեց եւ սկսեցի արդեն կարել անհատական հագուստ։ Մենք վաճառում ենք հագուստներ, ստեղծում ենք հագուստ ինքնավստահ մարդկանց համար եւ ովքեր ունեն ինչ-որ թերություններ, որ ուզում են թաքցնեն, մենք միշտ ուղում ենք իրանց թերությունները, ընդգրկում ենք առավելությունները եւ ցույց ենք տալիս իրանց լրիվ գեղեցիկ տեսքով։ Մենք վաճառում ենք ոչ թե հագուստ, այլ էմոցիա։ Քրիստին ինքնավստահ մարդկանց համար է։ Ասեմ, շատ հայտնի բանկի կառավարիչ, ռուս, անունը չեմ ուզում ինչեցնեմ, եւ որ ինքը ոդկաստում ներապկարում, ինձ ասում են, ինչ ասեմ, իմ շորերի մեջ միշտ ասեղնագործում հայկական դրոշը։ Ես ասում եմ Made in Armenia, моя фамилия заканчивается на Ян, и об этом должны знать все. Իսկ կա ծայրահեղ ազգեր, եվրեները, ովքեր թաքցնում են, որ իրանք եվրեի են, եւ հայերը, ովքեր ամենտեղ գոռում են, որ իրանք հայ են։ Ես այդ երկրորդ տեսակից եմ, ցանկացած տեղ, որ ես լինեմ, ես միշտ ներկայանում եմ որպես հայ, չնայած ես սլավոնական արտաքին ունեմ եւ սլավոնական կամ եվրոպական, եվրոպայում եվրոպացու տեղ եմ դնում, Ռուսաստանում ռուսի տեղ եմ դնում, Հայաստանում հայտեղ չեմ դնում դեռ, մտածում եմ, որ ես խառնորդ եմ։ Այ ունեք հնարավորություն ապրելու այլ երկրում, ստեղծագործելու այլ երկրում։ Օրինակ, վստահեմ ունեք հնարավորություն, որ գրվեր ոչ թե Made in Armenia, այլ Made in Italia եւ հաջողությունը կլիներ բնականաբար բացարձակ այլ։ Մտածել եք այս ուղությամբ, թե դա բացարձակ որոշում է։ Չեմ սահմանափակում։ Հիմա ես ակտիվ աշխատում եմ Ֆրանսիայի հետ։ Այս վերջերս ստացել եմ ոսկե մեդալ ծագումով հայեր մրցաշարի կողմից, որպես հագուստի դիզայներ եւ ոճաբան, ով ծագումով հայ է, բայց գործունեություն է ծավալում Հայաստանում, ոչ թե դա եղավ Ֆրանսիայում, Նից քաղաքում, ինձ համար մեծ պատիվ էր, քանի որ այնտեղ Շարլ Ազնաուրի ֆոնդը գործողություններ կատարում, դա արդեն մի փոքր իմ բարեգործության մասին դեր խոսում, քանի որ ես ծագումով հայ, ով ունի բարձրագույն կրթություն տարբեր երկրներում, բայց գործունեությունը ծավալում Հայաստանում եւ նաեւ աջակցում եմ ականտան երեխաներին, ու դա իմ շատ կարեւոր թեմա է։ Ես չեմ սահմանափակում, ես լրիվ դրական եմ նայում, որ գրված լինի Made in France, but Made in France-ի տակ պետք է ասեղնագործվի հայկական դրոշը, որտեվ դա ստեղծել եմ ես, իսկ իմ ազգանունը Յան է, Գրիգորյան։ Ես կարամ դա ստեղծեմ Ֆրանսիայում, բայց ես հայ եմ, եւ դա պետք է բացարձակապես միշտ ամենտեղ նշվի։ Ես դա պահանջում եմ։ Խոսենք բարեգործական ձեր ծրագրերի մասին։ Ինչու որոշեցիք, որ փուլից որոշեցիք, որ պետք է բարեգործություն անեք, բարեգործական ծրագրերով զբաղվեք։ Ինձ հետաքրքիր է, մարդու մոտ դա ինչ հոգեբանական փուլ է լինում, ինչ անցումային փուլ է լինում, ինչպես է ստացվում։ Ճիշտ ասած, ես իմ աշխարհայացքը փոխել եմ հղիությունից հետո, երբ որ հասկացա, որ ես ամեն ինչ կարողանում եմ տալ իմ երեխաներին, եւ կան երեխաներ, ովքեր ուղղակի կաթը խմելուց շիշը պետքա հենացնեն բարձով, որ իրանք խմեն։ Ես ոնց որ վերածնվեցի, կարելի ասել, եւ իմ աշխարհայացքը լրիվ փոխվեց։ Հիմա ես կատարյալ ներդաշնակ եմ ինքս ինձ հետ։ Եթե դու ունես 10 հատ, ապա 5 տուր այլ երեխաներին։ Իմ համար շատ կարևոր է երեխաների հարցը, քանի որ եթե մարդիկ ունեն ծնողներ եւ իրանք համարվում են բազմազավակ ծնողներ, շատ ապրեն, շատ ողջունում եմ, բայց այդ որոշումը իրենցն է եւ իրանք պարտավոր են իրանք երեխաներին պահեն։ Իսկ եթե երեխան այս կամ այն պատճառով հայտնվել է մանկատանը, այդ պարտավորացությունը դնում է մեր վրա, հասարակության վրա, պետության վրա, եւ մենք ցանկացածս, որ զգանք մենք մի քիչ պարտավոր ենք այդ երեխային օգնել, մեր երեխաները կլինեն ավելի երջանիկ, եւ երջանիկ հասարակությունը բերում է երջանիկ երկրին, եւ այդ երեխաներն են կառուցում ապագան այս երկիրը։ Եվ մենք պետք է իրենց փորձենք դարձնենք հայրենասեր, կրթենք իրանց մեջ սեր, դեպի կրթություն, ոչ թե առնենք իրանց մակարոն, տանք կամ հաց, այլ կրթություն։ Իմ գաղափարը այն է, որ ստեղծեցի նորաձևության դպրոց, որտեղ այդ երեխաները կարող են սովորել ինձ մոտ անվճար։ Ես իրանց ձուկ բռնել եմ սովորացնում, ոչ թե պատրաստի ձուկն եմ մատակարարում։ Ձեր ստուդիայում գործում է նաև դպրոց, ովքեր կարող են սովորել այնտեղ։ Մեր դպրոցում կարող են սովորել 3 տարեկանից սկսած, որովհետև կարող են սովորել մեզ մոդել, ֆոտոմոդել 3 տարեկանից։ Հագուստի դիզայներ եւ ոճաբան կարող են սովորել 16 տարեկանից։ Մենք տալիս ենք պրոֆեսիոնալ կրթություն եւ հետագայում երեխաները կարող են մեզ մոտ պրոֆեսիոնալ մոդելներ դառնալ, պրոֆեսիոնալ ֆոտոմոդելներ, ու մենք աջակցենք իրանց հետագա զարգացման համար։ Իսկ հագուստի դիզայներները, ոճաբանները անմիջապես ինձ հետ են նաեւ աշխատում,
Եվ գրքին կարում են կարի մեքենաների վրա, աշխատում են, 16 տարեկանից են ընդունում, ինչպես ասացի, տալիս են պրոֆեսիոնալ կրթություն, որտեղ իրենք կարողանան հետո մեր դպրոցից հետո այլ տեղեր ընդունվել շատ հանգիստ կամ անգամ չընդունվել եւ անմիջապես աշխատել։ Այլ տեղերից սովորած երեխաները գալիս են մեր դպրոց, վերապատրաստվում են, գնում են աշխատում են։ Մեր ստուդիան, որը գտնվում է Մխիթար Հերացի 16, ինքը երկու հարկ է, որտեղ առաջին հարկը գտնվում է դպրոցը, երկրորդ հարկում գտնվում է ատելեն։ Ես կարելի ասել, միշտ գործողություն եմ կատարում դպրոցի եւ ատելեի հատվածում, քանի որ ինքը մեկ վայրում է եւ ես ամեն ինչ տեսնում եմ տեսանելի եւ դրա համար որակը երբեք չի տուժում, որտեւ ամեն ինչ իմ աչքի առաջ է։ Ես ձեր էջում տեսել եմ հայտարարություն, որտեղ գրել էիք, որ Արցախից եկած դերձակների կարող եք աշխատանքի տեղավորել ձեզ մոտ։ Տեսեք, արցախցիներին շատ սիրում ենք, հարգում ենք, չենք տարբերում, շատ ենք ուզում իրանք էլ մեզ չտարբերեն իրենցից, եւ Արցախի մեր հայությանը օգնել ենք ոչ միայն այս անգամ, այլ նաեւ առաջի, այսպես ասած, պատոկը, որ եղավ, իրանք ժենգյալով հաց էին պատրաստում տները եւ բերում էին մեզ մոտ, վաճառում էին։ Պատկերացեք, իմ ստուդիան դարձել ժենգյալով հացի վայր, որտեղ իրանք կարող են մեզ մոտ ծառակումներ անել, եւ ես իմ բոլոր ռեսուրսները տրամադրել եմ, որ մարդիկ կարողանան գումար աշխատեն եւ կարողանան իրանք վարձում ու ինչ-որ կարիքները հոգան։ Մենք մոտավորապես 1.5 ամիս ժենգյալով հաց էինք մեր ստուդիայում վաճառում, մենք էլ էինք ուտում, այդպես էինք աջակցում։ Երկրորդ անգամ արդեն մենք որոշեցինք օգնել մեր հայերին, արցախցիներին, ընդունելով մեզ մոտ աշխատանքի։ Ցավոք սրտի եմ ասում, որ դիմեցին շատ քիչ մարդիկ, ովքեր ցանկանում էին աշխատել, քանի որ մեր աշխատանքը բարդ աշխատանք է, հեշտ չի, եւ երևի բարդություններին կամ այդ ծավալին բարձր մակարդակի պետք է կարիմանա, որ կարողանա աշխատի մեզ մոտ։ Չկային նման մասնագետներ, դիմեցին շատ քիչ մարդ, եւ ցավոք սրտի մենք չկարողացանք աջակցենք այդ քիչ մարդկանց մեջից, չգտանք այն մարդուն, որ մեզ պետք էր։ Իսկ եթե հիմա լինի մի շատ համուտ լավ կարի մասնագետ, մենք սիրով կընդունենք, որովհետև մեզ անհրաժեշտ են դեռ կարողներ, եւ մենք շատ կցանկանանք օգտակար լինել մեր Արցախի հայությանը, եւ սիրով սպասում ենք իրենց մեզ մոտ։ Մասնատում է տեղի ունենում հիմա եւ գնալով վտանգավոր է դառնում արցախցի, հայաստանցի, կարծում եմ նաեւ շատ հաճախ դիտմամբ է լինում այս մասնատումները։ Արդյոք մենք տարբեր ենք հայաստանցիներից եւ արցախցիներից, եւ արդյոք իրանք այնքան դժվարություններ են տեսել, իրանք այնքան կուպվել են, իրանք այնքան ցավ են տեսել, որ մենք իրանք ցավը դարձնել երկուս իրավունք չունենք, բայց նաեւ իրանք մասին է պետք է խոսեմ, որ իրանք պետք է ընկալեն, պետք է մեզ էլ սիրեն, հասկանան, իրանք էլ չդնեն տարբերություն, հայ, արցախցի, որտեղ մենք հայ ենք բոլորս, պարզապես մեկը Արցախից է, մեկը Գորիսից է, մեկը Հոկտեմբերյանից է, մեկը Արտաշատից է, մեկը, չգիտեմ, այլ տեղից է, դա նորմալ է։ Մենք բոլորս Երևանից չեն կարող լինել, բայց մենք հայ ենք, այդ հայ լինելը մենք պետք է պահենք։ Նորաձևությունը Հայաստանում ինչ փուլում է գտնվում, դրական տենդենս նկատում եք թե չէ, եւ առհասարակ հայ տղաները եւ աղջիկները ինչպես են հակվում։ Մեր նորաձևությունը գնում է դեպի առաջ, մենք շատ տաղանդավոր դիզայներներ ունենք։ Ես համարում եմ, որ դիզայներները պետք է իրար հետ ընկերություն անեն, որովհետեւ մենք քիչ ենք, մենք փոքր ազգ ենք, եւ մենք չպետք է հասկանանք կոնկուրենտ բառը, մենք պետք է հասկանանք, ինչով կարող ենք իրար աջակցենք, զարգանանք դեպի դուրս, որ բոլորը իմանան, որ մենք հայ ենք եւ մենք դիզայներ ենք, ու մենք Հայաստանից ենք։ Իմ դիրքորոշում ավելի այդ կողմն է, քան թե համարել, որ ես այս դիզայներն եմ, ես այն դիզայներն եմ, եւ մենք կարողա մի քիչ փող քիչ աշխատենք, որովհետեւ այս հաճախորդը կարողա գնա գնի Իրանից կես։ Ես այնքան երջանիկ կլինեմ, որ իմ հաճախորդը գնա այլ դիզայների մոտ սպասարկվի, որովհետեւ ուրեմն իր մտքի թրիչքը ավելի լավն է, ու ես դեռ սովորելու բան ունեմ։ Իսկ մարդ ինչքան ապրում է, պետք է սովորի, սամանապակ մարդ ոչ մեկին պետք չէ։ Եվ այո, մենք լավ ենք նորաձևության ասպարեզում, իհարկե մենք զարգանալու տեղ ունենք, բայց քանի որ ես շատ-շատ եմ ճամփորդում տարբեր երկրներ, տարին երևի 7 անգամ երկրից մեկնում եմ, եւ տեսնում եմ, որ մենք շատ երկրներից առաջ ենք, մի քանի երկրից կարող է հետ ենք, բայց մենք ունենք շատ լավ դինամիկա եւ մենք ունենք շատ լավ ապագա, նորաձևությունը մեզ մոտ շատ ված չի։ Ովքեր կարող են լինել ձեր այցելուները, հաճախորդները, ինչ խավի մարդիկ, թե խավը կապչուն, ինչ ֆինանսական կարողություն պետք է ունենան։ Մի քանի օր առաջ մի մարդու հետ էի խոսում, նոր էի ծանոթացել, ճիշտ ասած, հենց ասացա, ես ձեր մասին լսել եմ, դուք շատ թանկ եք, չէ՞ կարում։ Օրինակ առաջի բանը, որ ինքն ինձ ասաց, ինձ ասաց, ու տեսեք, մենք ունենք բուտիկ, ատելյե։ Բուտիկում վաճառվում են հասանելի հագուստներ, շատ հասանելի, շատ անգամ հասանելի խանութներից։
Բայց ատելիեում, եթե ես պետք է գործողություն կատարեմ, այո, մի փոքր թանկ է, որովհետև անթեի ենք աշխատում։ Ահա, որակ։ Քրիստինե, ուզում եմ ձեր բոլոր հատկանիշներին ավելացնել նաև անկեղծությունը, որը այս զրույցի ընթացքում նաև բացահայտեցի, որ դուք շատ անկեղծ մարդ եք, ինչը շատ հաճելի է։ Հաճախ ասում են, որ ժամանակակից աշխարհի մարտահրավերներից է ձևը հաղթում է բովանդակությանը, եւ մեծ հաշվով դա այդպես է, եւ ես ուրախ եմ, որ նորաձևության աշխարհի ներկայացուցիչը ձևից բացի այսքան նշանակություն է տալիս ու այսքան գնահատում է բովանդակությունը։ Վերջին ամփոփիչ հարցս, ինչպիսին եք ուզում տեսնել այն Հայաստանը, որը կլինի 5 կամ 10 տարի անց, որում դուք աշխատում եք, ստեղծագործում եք, բարեգործություններ եք անում եւ որտեղ տեղափոխվել եք, ինչ որ երազանքներով, որ այսպիսին պետք է տեսնեք։ Ես ուզում եմ տեսնել երևի միայն հզոր բանակ, որովհետեւ մենք ունենք շատ խելացի մարդիկ, մեր հասարակությունը շատ խելացի է եւ բիզնեսի ասպարեզում շատ լավ բիզնեսմեններ ունենք, ովքեր երկիրը կծաղկացնեն, բայց բանակին մենք պետք է օգնենք եւ մեզ պետք է հավատարիմ երկիրը սիրող մարդիկ։ Իսկ ցանկանա մեր երկրից բացակայեն այն մարդիկ, ովքեր չեն սիրում մեր երկիրը, մեր պետությունը, եւ վերադառնան այն մարդիկ, ովքեր կկաղանան աջակցեն մեր երկրին, մեր պետությանը, եւ կկաղանան աջակցեն մեր բանակին գործողություններով, ոչ թե խոսքերով։ Ես ուզում եմ մենք չվախենանք մեր տղաների համար եւ չասենք, որ մենք ուզում ենք փախնենք մեր երկրից, որտեղ մենք փրկենք մեր երեխաներին, այլ մենք հասկանանք, որ մեր երկիրը մենք փրկում ենք միայն գտնվելով այստեղ, չտալով մեր հողը որևէ այլ օտար ազգին, եւ մենք պետք է ապրենք, որտեղ սա է մերը։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։